Armenia Premium-ը սկսում է ցուցադրել ամենաարտառոց դպրոցի պատմությունը, այսօրվանից եթերում կլինի նոր սիտքոմ գլխավոր դերում Վաչե Թովմասյան։ Հանցագործը ոստիկաններից փախչելիս թաքցնում է գողացված ոսկեղենը, 5 տարի անց բանտից դուրս է գալիս ու պարզում, որ թաքստոցի տեղում դպրոց է կառուցվել։ Ոսկին գտնելու համար այդ դպրոցում աշխատանքի է անցնում որպես պատմության ուսուցիչ։ Բանը, ոնց ավարայի ճակատամարտ, բանը Վարդան Մամիկոնյան, փիղ, պարսիկ, հայ, բուդուլ։ Պատմության ուսուցիչը դպրոցում ամենաարտասովորը չէ, Արմ Կոմեդիից Սերգեյ Սարգսյանն էլ է այստեղ։ Նախ, եթե ուսուցչանացում ենք, այստեղ ուրեմն Սիրակ, ոչ թե Սերգեյ, և ես այստեղ դասարանում եմ ֆիզիկա։ Իրադարձությունները սիտքոմում զարգանում են անընդհատ ու արագ, ամենաանկարգ դասարանի դասղեկի և գող պատմության ուսուցչի հարաբերություններն էլ ձևավորվում են խիստ անսպասելի։ Մանկուց երազել եմ անգլերենի ուսուցչուհի լինել, ու ինչպես գիտենք, դերերը հնարավորություն են տալիս լինել ամեն ինչ։ Ամեն ինչ ու բոլորին կվերահսկի փոխտնօրենի կերպարով Լալա Մնացականյանը, ոսկի որոնողի առաջին խոչընդոտը նրա պահանջն է ներկայացնել մանկավարժի դիպլոմը։ Կոնֆլիկտն է շատ հետաքրքիր, որովհետև ինքը անընդհատ կասկածում է, ինքը զգում է, որ այս մարդը ուսուցիչ չի, բացարձակապես Վաչեի կերպարի։ Ոսկե դպրոցը կհեռարձակվի բացառապես յուքոմ ցանցում գործող Արմենիա Պրեմիումի աշնանային եթերաշրջանում։ Ուրախենք, որ այս աշուն եւ այս մի նախագիծ մենք ներկայացնենք մեր աշխատիտողներին, դա ոսկե դպրոց սիտքոմն է։ Սիտքոմը եթերում կլինի ամեն 3 շաբթի եւ 5 շաբթի ժամը լրատվականից հետո երեկոյան 21:00-ին։ Ոսկե դպրոց, այսօր։ Անի Ավետյան, Գոր Ստեփանյան, ժամը լրատվական 21:00-ին։